Երրորդ դասանի կեսից եմ եկել, մի հոգի ա եղել, տղա։ Մինչև 9-րդ դասարան իրա հետ եմ սովորել, հետո ինքը գնացել է քոլեջ, ես մնացել եմ մենակ։ Առարկաներ կար, որ օնլայն էինք անցնում, որովհետև ուսուցիչները չկային էլի։ Քիմիան, կենսաբանությունը, մաթեմատիկան։ Երկրորդ կիսամյակում արդեն առկա դասեր անցա, հայոց պատմություն, հայոց լեզու, գրականություն, անգլերեն, ռուսերեն, այդպես էլի։ Ամենասիրելին, որ ճիշտն ասեմ, անգլերենն է, շատ այն վաղ դա էի սովորում, այս տարի չգիտեմ, ոնց որ մի քիչ դժվար լիներ այդ առարկան սովորելը, բայց էլի որոշ չափով սովորում եմ։ Կոնսուլտացիաներին եմ գնում։ Այսօր գնացել եմ, տևել է 2 ժամ, թեստի վրա եմ աշխատել, որ կարողանամ քննություն տամ, էլի։ Քննությունները տալուց հետո կարող եմ գնամ Երևան, այնտեղ ինչ-որ բան սովորեմ, մեյքափ կամ վարսավիրություն, ինչը որ ստացվի իմ մոտ, գոնե մի բան պետք է սովորեմ, որ ապագայում ինչ-որ աշխատանք ունենամ։ Ես կուզենայի այդ ֆոտոգրաֆ սովորեի, նկարներ, բան ինչ-որ, բայց չգիտեմ, կստացվի թե չի ստացվի, այդ արդեն։ Համաձայն էլ չեն էլի, որ այդից շատը սովորեմ, բայց մեյքափ կամ վարսավիրություն համաձայն եմ, որ սովորեմ։ Սիրում եմ նկարել։ Բնությունն եմ նկարում, մեկ-մեկ երկինքը, որ տեսնում եմ շատ սիրուն ամպերը կամ ինչ-որ մի բան, կամ լուսինն եմ նկարում շատը։ Այստեղ շատ վատ չի, այստեղի օդն ա լավ, շատ մաքուր է էլի այստեղի օդը։ Երեխաներ կան, որ Մեղրիում էլ են աշխատում, մի քանիսին տեսել եմ, ավարտելուց հետո գնացել են ինչ-որ վարսավիրություն կամ մեյքափ են էլի սովորել։ Եթե քաղաքից ես եկել այստեղ ապրելու, դժվար կլինի, բայց եթե այստեղ ես ծնվել, մեծացել, դժվար չի լինի։ Ամեն մեկը չի ուզում էլի, օրինակ, գնա քաղաքում ապրի։ Ես լսել եմ, որ մարդիկ ասում են, ոնց եք դուք կարող քաղաքում ապրել, քաղաքում շատ դժվար է։ Հա, գիտեմ, դժվար է, բայց դե այնտեղ շատ լավ է։ Այս տարի անձրևներ շատ ա գալի, այս տարի ջուրը շատ կլինի, ինձ թվում է, որովհետև նախանցյալ տարիներին շատ շոգ ա եղել ու համարյա ջուր չենք ունեցել։ Մանկապարտեզը արդեն սարքում են, տեսնում եմ էլի, առաջընթաց կա, սարքում են, բայց գազատար չկա, գազը Մեղրիից են գնում վերցնում։ Մեկ-մեկ Մեղրի էի գնում այդպես զբոսնելու կամ ինչ-որ մեկ-մեկ տարի էր գնում։ Չէ, այստեղ այդքան իմ առօրյան շատ բան չի անցնում էլի։ Դպրոցից գալիս էի տուն, այդպես հաց էի ուտում կամ ինչ-որ բան, հանգստանում էի, դաս էի անում մի քիչ։ Շատ տենց լավ չի անցնում, որ ճիշտ ասեմ։ Այստեղ շատ մարդիկ են ունեցել, որ իրանց հետ կապնվել են։ Կգամ, կգնամ հաստատ, հաստատ տենց երեխա չկա էլի, որ չգնա գա։ Մեկ-մեկ կարող է լինի գամ, բայց այդքան շատ հաստատ չեմ մնա, ոնց որ դպրոցի ժամանակ էլի։